7-րդ տարին է մարտակերտում կազմակերպվում է Ազատ ոչ իմ շամարտի մրցաշար ի հիշատակ քաղաքի ազատագրման ժամանակ զոհված ազատամարտիկների։ Ավանդական դարձած հուշամրցաշարին այս անգամ մասնակցում է 160 մարզիկ Արցախից ու Հայաստանից 10-15 տարիքային խմբերում։ Մեր նպատակն է, որ մենք պատրաստենք իսկական մեր հայրենիքի պաշտպաններին, ուժեղ, դիպուկ հարվածների, ամեն ինչի պատրաստ լինել։ Եվ գլխավոր այն է, որ երբեք ու երբեք նրանք չմոռանան մեր զոհված ազատամարտիկներին։ Ու նրանց մեզ մարմնավորում է, սերմանում է այն, որ մարզիկները զոհվել են հանուն իրենց այսօրվա ապագայում։ Հուշամրցաշարում առանձին թիմերով հանդես են գալիս մարզիկներ Ստեփանակերտից, Մարտակերտից, Հաթերքից, Մատաղիսից, Մարտունուց, Ճարտարից, ինչպես նաև Երևանից, Իջևանից ու Աբովյանից։ Մրցումներն անցկացվում են 11 քաշային կարգերում։ ԼՂՀ Ազատ ոչ իմ շամարտի ֆեդերացիայի նախագահը համոզված է, տարեցտարի մասնակից մարզիկների թվի հետ աճում է նաև շամարտիկների վարպետության աստիճանը։ Ունենք այնպիսի երիտասարդներ, որոնք ապագայում մեզ հույս են տալիս, որ կդառնան չեմպիոններ։ Ամեն տարի գալիս են, քանի գնումա, քանի թիմերը շատանում են, ուժեղանում են, դրա համար մեծ հաճույքով մասնակցում ենք այդ մրցումներին, մեծ բարակայություն ենք ստանում։ Մարզիչ Գուրգեն Սահակյանի թիմը 7-րդ տարին է մասնակցում է հուշամրցաշարին, ամեն տարի ներկայանում են ավելի պատրաստված կազմով։ Գուրգեն Սահակյանն Արցախցի ըմբիշների գոտե մարտերին հետևում է նաև Երևանում։ Ըմբշամարտի միջազգային մրցավարի խոսքով Արցախցի մարզիկների ցուցաբերած արդյունքները հուսադրող են։ Արդեն Ղարաբաղի, Մարտակերտի երեխաները Հայաստանի առաջնությունում արդեն մրցանակային տեղեր են գրավում, արդեն մինչև անգամ առաջին տեղեր են գրավում բազմաթիվ մրցաշարերում, որը ողջունելի է։ Եվ հենց այդ ամբողջի ներդրումը հենց այս մրցաշարերն են։ 58 կիլոգրամ քաշայինում նախորդ տարվա չեմպիոն Աշոտ Սահակյանը փորձում է այս տարի ել նվաճել դիտղոսը, իսկ Էդիկը, ով անցած անգամ 3-րդ մրցանակային հորիզոնականում էր, անկեղծանում է. Այսօր հաղթել եմ 1 անգամ, մնում եմ 1 անգամ հաղթեմ, որ դուրս գամ եզրափակիչ։ Այս անգամ պիտի անպայման չեմպիոն դառնամ։ Եզրափակիչ գոտե մարտերը տեղի կունենան վաղը ըմբշամարտի նորակառույց մարզադահլիճում։ Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, օր